1935 թվական Հայաստանում տեսնում են 8 հումսավառնող աղջկան։ Խորհրդային Հայաստան թերթը գրում է, պարաշուտիստ Նինել Ղարաչյանը մայիսի 2-ին կատարեց առաջին թռիչքը։ Ավելի ուշ սեպտեմբերին Սովետական Հայաստանի առաջին կինոթաչուն վարեց Կուկուռուզնիկ կոչվող U-2 օդանավը։ 19 տարեկանում Նինելը աերոակումբի օդաչուական դպրոցի աշակերտ էր։ Այդ ժամանակներում Խորհրդային Հայաստանի առաջընթացը ցույց տալու նպատակով խնդիր էր դրված կատարել ագիտ թռիչքներ։ Հետագայում Նինել Ղարաչյանը պարաշուտային 14 և օդանավի 25 ինքնուրույն թռիչք կատարեց։ Խորհրդային Հայաստանի մամուլում կին օդաչուի մասին հաճախ էին գրում։ Հայ կանանցից առաջին է վերնագրով հոդվածը պատմում է, որ Մաքսիմ Գորկին և Միխայել Կոլցովը կազմել խմբագրել են «Աշխարհի օրը» հանրահայտ գիրքը, գրքում որպես հայաստանյան առանձնահատուկ իրադարձություն ներկայացված է միայն 1935-ի դեպքը, կին օդաչուի թռիչքը, պատմում է Նինել Ղարաչյանի որդին Վալերի Պողոցյանը։ Բացի այդ, որ սկզբից կատարել էր, դրանից բացի ուրեմն արդեն զուտագիտացիոն նպատակներով Ստեփանավանի շրջանում է կատարել այդ գյուղացիների պատկերացումը օդից թռչող աղջկա մասին, մանավանդ որը իրենց հայրենակիցն էր։ Դա բնականաբար ժամանակին ստացավ մեր արձագանք և երևի պատահական չէր։ Օդաչուի գործին զուգահեռ Նինել Ղարաչյանը սովորել է Պետական համալսարանի պատմության ֆակուլտետում, հետագայում դասավանդել է Մանկավարժական ինստիտուտում, եղել է ՍՄԿԿ պատմության ֆակուլտետի կաբինետի վարիչ, դասավանդել է, արժանացել է մեդալների, պատվոգրերի։ Նա 3 որդի է մեծացրել դժվարին ժամանակներում, պատերազմի տարիներին, ամուսնուն կորցրել է, երբ կրտսերզավակը 1 տարեկան էլ չկար։ Վալերի Պողոսյանը պատմում է, որ ապրում էին Մանկավարժական համալսարանի հանրակացարանում, մայրը հատուկ աշխատել են նույն շենքում, որտեղ և ապրել են երեխաներին խնամելու համար։ Հիմա կուզենար երիտասարդները գնահատեն մեծերի ջանքերը, ինքն անգամ մեղքի զգացողություն ունի։ Միշտ չի, որ հասկանում ենք մեր մեծերի արածը, ժամանակին չենք գնահատում նրանց արածը, շատ ավելի լավ կլինի, եթե նրանց կենդանության օրոք այդ մասին մտածենք։ Փորձը ցույց է տալիս, պատմական փորձը, որ ինչքան մեծերին շատ է սարգում, այնքան հասարակություն ավելի առողջ է լինում, ավելի առաջընթաց է ունենում։ Խորենացի 26 հասցեում, այն տանը, ուր ապրել է Խորհրդային Հայաստանի առաջին կին օդաչուն Նինել Ղարաջյանը, նրա հիշատակը հավերժացնող հուշատախտակ բացվեց, որոշումը կայացրել է Երևանի քաղաքապետարանը։ Հուշատախտակը բացեցին Նինել Ղարաջյանի թոռն ու ծորը, ներկաները գնահատանքի խոսքեր ասացին, հիշեցին գործունեությունը։ Ի դեպ, սեռերի իրավահավասարության ձգտող ժամանակակից Հայաստանում կին օդաչու չկա, անգամ տղամարդ օդաչուների խնդիր կա, սա հայկական ավիացիայի պատմության թանգարանի տնօրենի դիտարկումն է։ Աննա Թամրազյան, Գևոր Կավակյան, Մշակութային ազդագիր։